Ջահել հայրենակիցս ասում է, ինչի պիտի քեզ հավատանք և ոչ հայաստանյան գրանտալապներին, շատ հասարակ պատճառով, իմ կարծիքով, որովհետև այդ Մինսկի երիակը, որը ղեկավարում է այն ամենը, ինչ կատարվում է Հայաստանում և Կովկասում և Ուկրաինայում և բոլոր կոնֆլիկտային զոնաներում, որ գիտեք, ինձ բանտարկում է խոսելու համար Միացյալ Նահանգներում, երեկի 1/3 երկրում, Հայաստանում, երեկի Ռուսաստանի սատելիտ մասում և Եվրոպական Միությունում, բոլոր 3 երկրներում էլ խոսելու համար, որպեսզի չխոսեմ. Իսկ այդ գրանտալապներին միաժամանակ փող է բաժանում, որպեսզի խոսեն այն, ինչ հարմար է իրանց. Ես երբեք չեմ խոսել այնպես, ինչպես հարմար է որևէ մեկին, բացի ինձնից, պարզ պատճառով։